Էլեկտրոէներգետիկ շուկան մեկ տարի ազատականացված է։ Մեծածախ ոլորտում գործունեություն ծավալող ձեռնարկություններին պետությունն իրավունք է տալիս էլեկտրոէներգիա գնել մատակարարներից։ Ոլորտի մասնագետները հայտնում են, որ այդ կերպ նպատակ է դրված վերացնել էլեկտրոէներգիայի վաճառքի մենաշնորհակ, ինչն էլ կբերի արդարացի սակագնի գոյացման։ Առաջին փուլում էլեկտրոէներգիայի առուվաճառքից կարող են օգտվել այն ձեռնարկությունները, որոնք տարեկան օգտագործում են 1 միլիոն կիլովատժամից ավելի էլեկտրոէներգիա։ Նախ էլեկտրոէներգիա արտադրելու համար արտադրական նպատակներով մեծ ծավալների էլեկտրոէներգիա արտադրելու գործունեությունը ենթակա է լիցենզավորման։ Ցանկացած սուբյեկտ, եթե որ որոշում է էլեկտրոէներգիա էլեկտրակայան կառուցել եւ էլեկտրոէներգիա արտադրել, նախ պետք է դիմի հանրային ծառայություններ կարգավորող հանձնաժողովին, ստանա համապատասխան լիցենզիա։ Այն ընկերությունները, որոնք դուրս չեն եկել ազատականացված շուկա, իրենց սպառած էլեկտրոէներգիայի համար կվճարեն շուկայում գոյություն ունեցող ամենաբարձր սակագինը՝ 53 դրամ 48 լումա։ Մեսրոպյանը հայտնեց, որ շուկայում գործում է 4 մատակարար ընկերություն և 6 մեծածախ առևտուր իրականացնող ընկերություն։ Ունենք մոտ 19 որակավորված սպառողներ, որոնք ինքնուրույնն են շուկայում հանդես գալիս եւ առևտուր իրականացնում շուկայում։ Անցած տարի տարեսկզբին, երբ որ շուկան գործարկվեց, մեր կանխատեսումներն այնպիսին էին, որ առաքված էլեկտրոէներգիայի 3-5%-ը պետք է վաճառվի շուկայի մրցակցային հատվածներում, մինչդեռ արդեն 22 թվականի տարեվերջին այդ տոկոսը հասավ մոտ 13-14%-ի։ Էլեկտրոէներգիայի առուվաճառքը տեղի ունենում այսպես. Սպառողը մեկ օր առաջ հայտ է ներկայացնում և մուտք է գործում շուկայի հարթակ։ Հայտը տեղադրում հաջորդ օրվա համար։ Էլեկտրոէներգիայի սակագինը ձևավորվում է առաջարկի և պահանջարկի հիման վրա։ Կորերը որ կետում հատվեն, դա էլ կլինի մեկ օր առաջվա գինը։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։